Դուք հյուրընկալվել եք մի քաղաքում, որտեղ չկար շենքեր ու շինություններ, այլ կան վրաններ, հենց այստեղ եք դուք 5 օր ապրելու։ Սիրելի աղջիկներ, հենց դուք եք հերթով լվացնելու ափսեներն ու տակ կերակուր պատրաստելու։ Իսկ տղաներ, դուք մի զլացեք ջուր բերել ջոկատ և վառ պահել այնտեղի խարույկը։ Վազել, ցատկել, լողալ, մրցել, բանավիճել, մասնակցել դասախոսությունների, քննարկումների, այս ամենի համար հարկավոր է շատ էներգիա։ Այս պահին, երբ դուք դիտում եք ֆիլմը, միգուցե Սևանան լճից քամի է փչում, փոքրինչ դողում եք և ափսոսում, որ մայրիկին չլսեցիք ու հաստ հագուստ վերմակ չվերցրեցիք ձեզ հետ, բայց մի վախեցեք, հաստատ չեք մրսի, որովհետև քնելու եք քնապարկում, ահա այսպես են այն կիրառում։ Ձեպով է, դարձնենք, մտնում ենք մեջը, հագում ենք։ Այստեղ գլխարկեր ունի ինքը, բայց դեռ չենք օգտագործում, ընդրեցի ցալմը ու պարտքը։ Շատ տաք է, հա։ Մի քիչ էստեղ աչոր, բայց սա օգնում է, եթե մտնում ենք մեջը։ Դուք սիրահարված եք, հիանալի է, բայց եթե ձեզ չի հերիքում համարձակությունը նրան ասելու այն ինչ զգում եք, խորհուրդ ենք տալիս չդիմել ալկոհոլի օգնությանը, այլապես դուք կզրկվեք նույնիսկ նրան տեսնելու հնարավորությունից, ձեզ կհեռացնեն ճամբարից, ալկոհոլ օգտագործելու և ոչ թե սիրահարվելու համար։ Եվ մեկ էլ մի բան, հատկապես դուք տղաներ, եթե մի քանի հոգով սիրահարվել եք մի աղջկա, մի փորձեք հաշիվ մաքրելով ճշտել, թե ում կարող է պատկանել նրա սիրտը։ Աղջկա սրտին տիրելու այլ ուղիներ կան, հաշիվ մաքրելը, կռիվանելը նույնպես չի կարելիների ցուցակում է։ Գիշերվա ուղիղ կեսին DJ Guess-ը հրաժեշտ է տալիս, դիսկոտեկն ավարտվում է, եւս մեկ ժամ կարող եք արթուն մնալ, հետո ճամբարում ոչ մի ձայն, մաքսիմում թույլատրելին քնի մեջ խռացնելն է։